Հարգելի հայրենակիցներ, մեզ հետևող սիրելի լսարան, այսօր ամենատարբեր աղբյուրներից մենք ստանում ենք տեղեկատվություն, որ Վարթենիս քաղաքի ռեստորաններից մեկում ճաշում են ադրբեջանցի զինվորականներ քաղաքացիական հագուստով, որ Վարթենիսի խանութներում ադրբեջանցի զինվորականները առևտուր են անում։ Իհարկե, ազգային անվտանգության ծառայությունը իրեն բնորոշ գործելաոճին համաձայն շտապեց հերքել այդ տեղեկատվությունը, սակայն բոլորս տեսանք, թե մեր պաշտոնական գերատեսչությունների հերքումները ինչ արժեք ու ինչ գին ունեցան մեր համար։ Մենք կորցրել ենք Արցախի 75%-ը։ Մենք այսօր ունենք ադրբեջանցու հետ սահմանակից դարձած և ադրբեջանցիների հետ դեմ առդեմ մի քանի մետրի վրա շփվող Սյունիքի և Գեղարքունիքի մարզի բնակիչներ և բազմաթիվ համայնքներ։ Մենք այսօր յուրաքանչյուր օր ականատես ենք լինում, ինչպես է սոցիալական մեդիայում, Telegram-ի ալիքներում տարածվում մորթվող հայերի տեսանյութեր։ Ես ուզում եմ հասկանալ, թե որնա լինելու այն վերջակետը, այն վերջին կաթիլը, որը սթափեցնելու է իշխանություններին։ Այստեղ նստած գործընկերներից շատերն ասում են, թե ընդդիմության հետ երկխոսություն չունեն իրականացնելու և որ իրենք խոսում են հանրության և լրատվամիջոցների հետ։ Իհարկե, շատ լավ կլիներ, որ Տիկին Դավոյանը այստեղ լիներ, այս դահլիճում լիներ և լսեր էս ամեն ինչը, բայց վստահ եմ, որ հետագայում հնարավորություն կունենա։ Թեպետ այս դեպքում էլ վստահ չեմ, որ Տիկին Դավոյանին պետք է հենց իր ազգանունով դիմեմ, որովհետև ինքը հիմնականում հանդես է գալիս այլ ազգանունների ներքո, Facebook-ում ակտիվորեն fake-ային գրառումներ իրականացնելու միջոցով։ Այո, դուք խոսում եք, երբեմն իհարկե խոսում եք, այն ժամանակահատվածում, երբ իհարկե բազմաթիվ թիկնապահներով ու ճաղավանդակներով պատսպարված չեք լինում հանրությունից և հանրային տարբեր շրջանակներից, խոսում եք երբեմն լրատվամիջոցների կամ մարդկանց հետ։ Սակայն բարեկամական խորհուրդ, հորդորում եմ չխոսեք, որովհետև ձեր խմբակցության ներկայացուցիչներից մեկի այսօրվա հայտարարությունը կրկին անգամ դարձել է միջազգային մամուլի ծաղր ու ծանակի առարկա, երբ հանրությանը, այսպես ընդդիմությանը կոչ են անում նաև Պուտինի հրաժարականը պահանջել, քանզի վերջինս ևս ստորագրել է կապիտուլյացիայի փաստաթուղթը։ Մտեք ռուսական լրատվամիջոցներ և տեսեք, թե փորձագիտական շրջանակները ինչ գնահատականներ են հնչեցնում ձեր գործընկերոջ հետ կապված։ Եվ նաև մի բարեկամական խորհուրդ։ Բոլոր Facebook-յան լայվերի ընթացքում վարչապետը շատ հանգամանորեն անդրադառնում է ընդդիմությանը, արտախորհրդանական ընդդիմությանը, հորդորեք նրան, կոչ արեք, ասում եք, որ մենք կառուցողական դաշտում չենք գործում, Տիկին Բադալյան, և որևէ կոչով և հորդորով ձեզ չենք օգնում, կոչ ենք անում։ Վարչապետին ասեք, գետ մեկ անգամ անդրադառնա Ալիևի հայտարարություններին, որոնց շրջանակներում ամենավերջին կերպով վարչապետը անարգանքի սյունին է գանվում, թող մեկ անգամ անդրադառնա, պատասխանի Ալիևին, որովհետև դուխովը դա միայն գլխարկի վրա տպվող տարբերանշան չէր, դուխովը երևույթ է, որով պետք է հանդես գալ։ Թող անդրադառնա Ալիևի հայտարարություններին, եթե իհարկե չի վախենում, որ Արցախը հանձնելու գնացուցակը կարող է Ալիևը հրապարակել։ Ելույթները ավարտվեցին, նիստը նույնպես կշարունակենք վաղը, ժամը 10:00-ին։